Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հազանայր, թեև Հայաստանում կան բազմաթիվ խաղ բանտարկյալներ, մարդկանց նկատմամբ քրեական գործեր արվում քաղաքական դրդապ պատճառներով, բայց և այնուամենայնիվ օտարերկրյա դեսպանությունները, միջազգային կառույցների ներկայացուցիչները կարծես թե լուր են, ինչով է պայմանավորված ձեզ այդ քարտ բլանշը։ Ես բազմիցս ասել եմ, նախ մենք տեղեկատվություն, ամենասարսափելի բանը գիտեք որն է, որ մարդը որևէ ձևով տեղեկատվություն չունի, թե ինչ հարաբերություններ են, ինչ պայմանավորվածություն, ինչ խոստումներ են, ինչ մակարդակի վրա են դրանք գրավոր են, բանավոր են, երթումներ են, խոստումներ են, ոչ կամ մեկ չունի։ Ես անկեղծորեն ասած, բրդովում կունենալու հանդերձ չեմ նեղադրում այդ մարդկանց, որովհետև իրենք տեսնում են, արձանագրում են, բայց հավատարիմ են մնում իրենց հավանաբար պայմանավորվածություններին։ Սա ամբողջ իմ ենթադրության ծիրից ներս է, ես չեմ կարող ասել, որ դա հաստատ ճշմարտություն է, բայց մեզ բոլորիս համար էլ զարմանք է, ինչպես կարող է օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնալ, ինչ-որ համաձայնագիր էր և այլն, վերջին դեպք հենց ճիշտ այն օրը, որ մենք ոստիկանության կամ ներքին գործեր նախարարության առջեւ խոսել ռեֆորմների մասին, իսկական գումարներ դար այսպես կոչված ոստիկանության ռեֆորմներին, երբ պետնույն ոստիկանության շարքից 40 հոգիով նրանք խուլիգան են, ներդրված են, ոստիկանությանը չեն պատկանում, ծեծն մի օր, կամ հենց ԱԳՆ-ի դիմաց, դուք տեսել եք Աշոտ Հարությունյանին, նախկին փոխնախարար, գյուղատնտեսության, խորհրդական, մարդը կանգնած տեղը ներս են քաշում, 7 հոգով են, 10 հոգով են, գլխին արվածելով, ոտքին արվածելով, հիմա սա ռեֆորմա, դա դա երես պաշտպություն չի։ Միջնչական կոմիտեի նախագահն էլ է բազմիցս մամուլով հայտնվել, որ իր մոտ մարդկանց է կանչել, այո, եթե ծեծելու ես չգիտեմ, նայեք, մամուլի տեղեկատվությունը ինչ որ կա, ես դրանք չեմ կարող որպես ճշմարտության բարձրագույն այսպես հաստատում ասել, բայց այն ինչ որ տեսնում ենք աչքով ու տեսնում ենք ռեֆորմ են, չէ՞ նախատեսել, կամ իսկական գումարներ են տվել բարեփոխումների համար, ես հարց եմ տալիս, այդ բարեփոխումը, ասենք եթե առաջ 3 հոգով էին ծեծում, հիմա 40 հոգով են ծեծում, բարեփոխվելը, բայց դրա մասին պիտի խոսեր ինքը, թե չխոսեր, թե թաքնի խոսել են իրար հետ։ Ես բարեկային ծառայություն եմ համարում բարեփոխումը։ Բարեկային ծառայությունը մի մասնիկն է ընդամենը, բայց ընդհանուր համակարգի մեջ է, չէ՞, տեղավորված դա։ Իրենց աչքով տեսնում են, միայն բարեկային ծառայության մասին է ոստիկանության բարեփոխումը, բան մնացած է։ Պարզ երես պաշտությունը չուշանա։ Եվ մի հարց էլ էլի, այս օրերին այս պայքարի գործընթացի մեկնարկի զուգահեռ առաջ է տարվում արտահերտ ընտրությունների գաղափարը տարբեր շրջանակների կողմից, դա դիտարկում եք որպես այլ ընտրանքային օրակարգ։ Եկեք դրա մասին հիմա չանդրադառնանք, այս սխալը խոսում եմ հայերեն արդեն, եկեք դրան չանդրադառնանք, դրա մասին չխոսենք։ Դերիվ Շամշադինի բարբարը շատ ներերություն եմ խնդրում, որ երբեմն միտքս ու արտահայտություններս իրար չեն համապատասխանում։ Սուրեն Պետրոսյան ուրա այստեղ է, մի քանի օր ջերմություն ներսում է, նա վատառողջ երբ կանդրադառնանք այդ թեմային ժամանակին